Aprilie 29-ին գավառ համայնքը միացավ համապետական շաբաթօրյակին։ Համայնքի մաքրման աշխատանքների նախապատրաստումը մեկնարկել էր ավելի վաղ։ Համայնքապետարանի կողմից կատարվել էին համապատասխան աշխատանքներ շաբաթօրյակին առավել շատ տարածքներ ու մարդկային ներուժներ գրավելու համար։ Քարտեզագրվել է ամբողջ գավառ համայնքը։ Գավառ համայնքում ստեղծվել են 12 տեղամասեր, այդ թվում Ացարադ եւ Արծվակար տեղամասերում եւ 11 բնակավայրերը առանձնացվել են որպես տեղամասեր։ Յուրաքանչյուր տեղամասին կցվել են պատասխանատուներ, համապատասխանաբար վարչական շրջանների ղեկավարները հանդիսանում են բնակավայրերի պատասխանատուները եւ գավառի համայնքապետարանի բոլոր ստորաբաժանումների ներկայացուցիչները ըստ տեղամասերի կցված են եւ մեկ շաբաթ առաջ արդեն իրազեկման աշխատանքներ են տարել բոլոր հաստատություններին, բնակիչներին, տնտեսվարող սուբյեկտներին։ Նախնական տվյալներով մեր գնահատմամբ հաշվարկել ենք, որ շաբաթօրյակին մասնակցելու է շուրջ 4800 քաղաքացի, բայց երբ վերջնական արդյունքներ ամփոփենք, մի փոքր այս թիվն ավելի կլինի։ Շաբաթօրյակի աշխատանքներում ընդգրկված էին գավառ համայնքում գործող հիմնարկ ձեռնարկություններ, տնտեսվարող սուբյեկտներ, համայնքապետարանի եւ մարզային ենթակայությամբ գործող կազմակերպություններ։ Այս անգամ եւս բնակիչները համայնքի մաքրման աշխատանքներում պասիվ էին, ու չնայած դրան համայնքում իրականացվեցին տարածքների մաքրման մեծածավալ աշխատանքներ։ Ես գավառի պատասխանատուն եմ, առավոտյան ժամը 9-ից սկսենք մեր աշխատանքները արագ թափով, քանի որ եղանակը մի քիչ էլ խանգարում էր, բայց աշխատանքները տանում ենք։ Քաղաքապետարանի կողմից եւ քաղաքապետարանի աշխատակազմի կողմից տարվող աշխատանքները իրոք գոյացուցիչ չեն։ Աշխատանքները շատ լավ ընթանում են, շատ գերազանց, այսինքն որ շարունակենք, շատ լավ տրադիցիա կլինի, բոլոր ասենք տարիներին կամ ինչքան որ կնախատեսեն շաբաթօրյակներ, շատ լավ օգուտ է տալիս էլի, մաքրում ենք մեր քաղաքը, մեր բնությունը։ Ընդհանուր աշխատանքները կարելի է գնահատել բավարար, եւ հաստատությունները եւ հատկապես համայնքապետարանի ենթակայությամբ գործող կազմակերպությունները մեծ ակտիվությամբ են ներգրաված աշխատանքներին։ Ուղղակի ցանկալի կլինի, որ մեր քաղաքացիները էլ ավելի մեծ պատասխանատվությամբ, ոգևորությամբ մասնակցեն, որովհետեւ շատ կարեւոր է, որովհետեւ յուրաքանչյուր քաղաքացի երբ մասնակցում է մաքրման աշխատանքներին, նա նաեւ հետևողական է լինում, որպեսզի հոգտանի մաքրությունը պահպանելու ուղղությամբ։ Շաբաթօրյակում ընդգրկված կազմակերպությունները մաքրման աշխատանքներ կատարեցին ոչ միայն իրենց տարածքներում, այլև այդ տարածքներին հարող հատվածներում եւ փողոցներում։ Գավառի համայնքապետարանի աշխատակազմի ներկայացուցիչները մաքրման աշխատանքներ իրականացրին նաեւ գավառ Սևան Մայրուղու հատվածներում։ Այստեղ ներգրավել էին նաեւ գավառի երիտասարդների տուն բաց երիտասարդական կենտրոնի կամավորները։ Մոտ 20 միավոր տեխնիկա այս պահին աշխատում եւ բնակավայրերում կա եւ գավառ քաղաքում։ Պատասխանատուների հետ անընդհատ կապի մեջ են կոմունասպասարկում եւ բարեկարգում համայնքային ոչ առևտրային կազմակերպությունը։ Շաբաթօրյակի շրջանակներում գավառում կատարվեցին նաեւ հուշարձանների լվացման աշխատանքներ։ Դրանք իրականացրին ԱԻՆ Փրկարար ծառայության Գեղարքունիքի մարզային կենտրոնի աշխատակիցները։ Ու չնայած եղանակային անբարենպաստ պայմաններին, մաքրման աշխատանքներին ակտիվ մասնակցություն ցուցաբերեցին նաև համայնքի բոլոր վարչական շրջանները, իսկ մաքրման արդյունքում կուտակված աղբը տարածքից հեռացրին գավառ համայնքի կոմունա սպասարկում եւ բարեկարգում ՀՈԱԿ-ի աշխատակիցները։ Ալբարտ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Եղամա օր։